Ողջույն Գործար ալիքի սիրելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ, տաղավարում կրկին ես եմ Ծովինար Սարգսյանը եւ ինչպես յուրաքանչյուր շաբաթ, այս շաբաթ եւս անդրադարձ ենք կատարում հայոց աշխարհի գործարարներին, փորձագետներին եւ անդրադառնում ենք գործարար ոլորտում, ստարտափ ոլորտում տեղի ունեցող հետաքրքիր իրադարձությունների եւ նորությունների հետ։ Այսօրվա իմ հյուրերին եմ մեծ սիրով ուզում ներկայացնել Ռաֆայել Ղազաբյան։ Ողջույն, Ռաֆայել։ Մեր ռադիոլսողներին եւ ռադիոդիտողներին տեղեկացնեմ, որ Ռաֆայելը հանդիսանում է Թաքթուն ընկերության համահիմնադիր տնօրենը, ինչով է զբաղվում ընկերությունը եւ ինչ հիմնական գործունեություն ունի, դրա մասին հաղորդման ընթացքում կանդրադառնանք, եւ Հայկը Մնացականյան, ողջույն Հայկ, ով հանդիսանում է Airblox ընկերության համահիմնադիր տնօրենը։ Շատ ուրախ եմ ձեզ մեր տաղավարում այսպես հյուրընկալելու, նաև առաջիկա հետաքրքիր զրույցի համար։ Մեր ռադիոլսողներին, ռադիոդիտողներին նախապես տեղեկացնենք, որ զրույցը լինելու է ստարտափերի, ձեր ընկերությունների, ներդրումների մասին, որպեսզի այն անհատները, ովքեր որ հետաքրքրված են թեմայով, անպայման մինչև վերջ լսեն մեր հաղորդումը։ Սկսենք ձեզանից, Ռաֆայել, մի փոքր ձեր կրթական հենքը ներկայացնեք, այնուհետև Թաքթուն ընկերության մասին, ինչպես է գաղափարը ստեղծվել, որից հետո կանցնենք Հայկին։ Շնորհակալ եմ։ Շատ լավ, շատ շնորհակալություն հրավերի համար։ Թաքթուն ընկերությունը 2.5 տարի է ինչ գոյություն ունի ու ակտիվ գործունեություն է ծավալում։ Իսկ իմ կրթությունը, ես իմ կրթությամբ ինժեներ եմ, ավարտել եմ Պոլիտեխնիկի համալսարանը, մագիստրատուրան էլ նույն համալսարանում։ Հետագայում մոտավորապես 7-8 տարի աշխատել եմ մեծ միջազգային կազմակերպություններում եւ 2012 թվականից ստեղծվել է Rafa Solutions կազմակերպությունը, որը 11 տարի գործունեություն է ծավալել ու տարբեր ծառայություններ է մատուցել ամբողջ աշխարհով մեկ, կարելի ասել բոլոր մայրցամաքներում պատվիրատուներ ենք ունեցել, բացի Անտարկտիդայից, եւ 2022 թվականի վերջին դեկտեմբերին ստեղծվել է Թաքթունը, հոկտեմբեր-դեկտեմբեր ամիսներին, որը ասում են spin-off, այսինքն ծնվել է Rafa Solutions-ի հենքի վրա, հաշվի առնելով նախնական փորձը մեր տարբեր ճամփորդությունների, տարբեր գործարանների հետ աշխատելու, տեսել ենք այն խնդիրները, որոնք որ Թաքթուն պլատֆորման, տեխնոլոգիան կարող է լուծել, եւ արդյունքում այդ միտքն է առաջացել, որ առանձին ստարտափ մեր արդեն պրոդուկտ կազմակերպություն ստեղծել ու փորձել այդ խնդիրները լուծել։ Շատ լավ, քանի որ մեր ռադիոլսողներից, ռադիոդիտողներից շատերը վստահաբար ընկերության մասին միգուցե ծառայությունից օգտվել են, բայց ձեզ չեն ճանաչում կամ ընկերությանը, շատ կարճ կներկայացնեք ինքը ինչ խնդիր է լուծում։ Մեր պատվիրատուները տարբեր սարքավորումներ ստեղծողներ են ու երևի բոլորս էլ արդեն տեղյակ ենք, զգում ենք, որ բոլոր սարքավորումները դառնում են ինքնավար, ավելի ռոբոտանման, հա, եւ հնարավորություն են ստանում կարողանալ մեծ խնդիրներ լուծել արդյունաբերական ոլորտներում, գյուղատնտեսություն, շինարարական ոլորտներ։ Մեր Թաքթունի ստեղծած պրոդուկտը դա կարելի ասել ուղեղ է, որը որ տեղադրվում է այդ ամեն սարքի մեջ եւ ծրագրային միջավայր է, որ հնարավորություն է տալիս այդ գործարաններին, որոնք ստեղծում են այդ սարքերը, կարողանան իրենց վերջնական ծրագիրը, որ պիտի վաճառեն, առանց որևէ կոդ գրելու, ինչ որ ծրագրային գիտելիք ունենալու, դա ստեղծեն եւ վաճառեն։ Հրաշալի է, որը որ ստեղծվել է Հայաստանում, որի հենքը գտնվում է Հայաստանում։ Շատ լավ, Հայկ, դուք մի փոքր ներկայանաք ու նաև Airblox ընկերության մասին մի փոքր ներկայացնեք։ Շնորհակալ եմ։ Ես ուրեմն ավարտել եմ Ֆրանսիական համալսարանը, մարքեթինգի ֆակուլտետը, որից հետո անմիջապես ներգրավել եմ ձեռնարկատիրության մեջ, հաշվի առնելով, որ իմ Ֆրանսիայի գործընկերոջ հետ մենք ստեղծեցինք առաջին մեր ստարտափ ինկուբատորը, որը հնարավորություն տվեց շատ ավելի մոտիկից ծանոթանալ ընդհանուր էկոհամակարգի հետ, շատ ավելի խորանալ տեխնոլոգիաների մեջ եւ հասկանալ ոնց են իրանք կարողանում պատասխանել մեր առկա շուկայական խնդիրներին, կիրառելով նորարարություն։ Եւ դրանից հետո, այսինքն ավելի շուտ ինկուբատորի մեր աշխատանքի շրջանակներում մենք մեզ հաջողվեց հանդիպել ինտերնետի պապիկի հետ, Լուի Պուզան, որ ֆրանսիացի ինժեներ է, 60-ականներին աշխատել է առաջի ինտերնետային պրոտոկոլների կոնցեպտների վրա, որը հետո 70-ականներին տարել է դեպի մեր ներկա ինտերնետը, որը մինչև հիմա օգտագործում ենք, այդ ճարտարագիտությունը եւ այդ ամբողջ կոնցեպտը։ Լուի Պուզանի հետ հանդիպելու ժամանակ ես իրան պատմում էի ստարտափների մասին, թե ինչ տեսակի տեխնոլոգիաների հետ են գործ ունենում, IoT, blockchain, AI, ու ինքը ուշադիր լսելուց հետո ասաց, որ այդ ամեն ինչը շատ տպավորիչ է, միևնույն ժամանակ պետք է ասեմ, որ բոլորդ բաց եք թողնում գլխավոր խնդիրը։ Ու ես զարմացած հարցրեցի, որն է գլխավոր խնդիրը, ինքը ասաց, որ ցանցերը երբևիցե չեն ստեղծվել, որպեսզի ապահովեն համապատասխան անվտանգությունը, արագությունը եւ արդյունավետությունը, որը կարող է կառավարել նման ծավալները, հոսքերը դատայի, եւ որը կարող է ուղղորդել նորարարությանը։ Դա մեզ տարավ դեպի հետազոտական ծրագրի, ես որոշ իմ ինժեներ գործընկերների հետ որոշեցինք պարզապես lab ստեղծել, որը կուսումնասիրեր ապագա ցանցային մոդելներ։ Եվ դրա արդյունքում մենք 21 թվականին ստեղծեցինք Airblox կազմակերպությունը մեր սեփական տեխնոլոգիայով։ Շատ-շատ կարևոր է, նաև այստեղ ուզում եմ մեր ռադիոլսողների և ռադիոդիտողների համար այն արմատացած միտքը նշել, որ յուրաքանչյուր հանդիպում, յուրաքանչյուր կապ կարող է իրապես շատ մեծ բան փոխել ու նաև նոր գաղափարի, նոր ծրագրի հիմք դնել, որը որ կարևոր է, բայց նաև այստեղ մեկ կարևոր բան կա, քանի որ շատ-շատ ստարտափերների հետ ենք առիթ ունեցել հանդիպելու, միշտ կարևոր է հնարավորությունը տեսնելը, քանի որ բոլորի դեպքում չէ, հա, մենք միշտ ասում ենք գործարար, արարող, միշտ չէ, որ այդ հնարավորությունը տեսնում են, այսինքն շատ դեպքում կարող ես դու հանդիպել այդ մարդու հետ, լսել, ուղղակի անցնել ու չտեսնել հետագայում ինչ կարող եք անել կամ ինչ նոր ծրագրի կամ նախագծի կարելի է կյանքի կոչել։ Հաջորդ կարևոր հարցն եմ ուզում ուղղել, Հայկ, էլի ձեզանից սկսենք, վստահաբար կարող ենք ասել, որ ստարտափի դեպքում շատ խնդիրներ ու մարտահրավերներ են լինում։ Բացի այն, որ հնարավորությունների լայն շուկա է, դուք խնդիրներից էլ չեք կարող խուսափել։ Ձեր ոլորտում կամ ձեր պրոյեկտի դեպքում որոնք են եղել այդ հնարավորություններն ու մարտահրավերները։ Հնարավորությունը արդեն պապիկի հետ հանդիպելն էր, այս մեկը նշեցինք։ Այո, հնարավորությունը պապիկի հետ հանդիպելն էր։ Մարտահրավերը ամենամեծը սկսել է նրանից, որ այն ինչ մենք առաջարկում ենք շուկայում, ինքը ոչ միայն նորարար է, ինքը նաև ամբողջությամբ կոտրում է այն կոնցեպտը և ստանդարտը, որ գոյություն ունի 60 տարի, այն ինչ որ ասում, այն ինչ որ կոչում ենք TCP/IP մոդելը։ Միևնույն ժամանակ մենք չենք փոխարինում ներկա ինտերնետ պրոտոկոլները, մենք իրանց լրացնում ենք ավելի նորարար մոտեցմամբ։ Բայց հաշվի առնելով, որ մենք գցել ենք նոր ճարտարագիտություն ցանցային, այդ նոր կոնցեպտը կիրառել շուկայում, որտեղ 60 տարի օգտագործվում է մի ստանդարտ, շատ մեծ մարտահրավեր է մեզ համար եղել, որովհետև պետք էր առաջի հերթին կարողանալ ավելի մեծ դերակատարներին շուկայում համոզել, որ այն ինչ որ մենք անում ենք, իսկապես հնարավորություն է տալիս շատ ավելի անվտանգ ու շատ ավելի արդյունավետ դատա կենտրոններ ապահովել այն ժամանակ, երբ որ դատա կենտրոնների կարիքը ուղղակի շատ արագ տեմպերով աճում է, հաշվի առնելով արհեստական բանականության և այլ նորարար տեխնոլոգիաների աճը։ Այնպես որ ամենամեծ մարտահրավերը մեզ համար եղավ քարոզել մեր տեխնոլոգիան, իր կարիքը և իր կիրառությունը, որը մեզնից պահանջել է երկու քայլ։ Մեկ, շատ արագ կարողանալ վստահություն ձեռք բերել մեծ կազմակերպություններից, հատկապես Ֆրանսիայում, քանի որ մենք Ֆրանսիա հայկական կազմակերպություն ենք, և երկու, շատ արագ ցույց տալ իր առավելությունը և իր կիրառման հեշտությունը, որպեսզի շատ ռադիկալ փոփոխություններ չներկայացնի իրենից։ Այնպես որ մեր շուկայում ամենամեծ խնդիրը դա 60 տարվա ստանդարտի դեմ պայքարն է եղել։ Շնորհակալություն շատ։ Ռաֆայել, դուք ինչ կարող եք ասել Թաքթուն ընկերության մասով։ Ինչ խնդիրների եք բախվել կամ միգուցե դեռ մինչև այս պահն էլ ունեք այդ խնդիրները։ Այն ինչ որ Թաքթունը ստեղծում է ու զարգացնելու է, ինքը իրենից ներկայացնում է ոչ շատ սպասելի, այսինքն ավելի ստանդարտ կամ հին կազմակերպությունների համար թվում է թե հրաշք։ Այսինքն իրենք առաջին հերթին չեն հավատում, որ դա հնարավոր է։ Եվ նույնիսկ երբ տեսնում են, որ դա հնարավոր է, այսինքն ինչ որ դեմոնստրացիայի արդյունքում, դժվար է իրենց եղած կարծրատիպերը հաղթահարել ու փոփոխության գնալ։ Մի երկու բառով կուզենամ այդ բացատրեմ, այդ ինչն է այտենց հրաշք է, որ թույլ է տալիս նման կարծիք ունենալ։ Երևի շատերս արդեն տեսնում ենք մեր առօրյայում, ինչպես է արհեստական բանականությունը փոխում ամեն ինչ, հա, ու նույնիսկ ծրագրավորման ոլորտում ծրագրավորողները, ասենք Անդրեյ Կարպատին, որը AI-ի սկզբնաղբյուրներում գտնվող ինժեներներից մեկն է, հենց 2-3 տարի առաջ էր դեռ ասում, անգլերեն լեզուն դառնում է ծրագրավորման լեզու, այսինքն մարդը կարողանում է ուղղակի խոսելով ստեղծել, ծրագրավորել։ Այն ինչ որ մենք ենք անում, արդյունքում հնարավորություն է տալիս, կարելի ասել, անգլերեն լեզուն դարձնել ոչ թե ուղղակի ծրագիր ստեղծելու կոդ, ոնց որ մոտեցում, այլ սարքեր ստեղծելու։ Այսինքն մարդիկ կարողանալու են այնքան պարզ ձևով, ինչպես ուղղակի խոսելն է, կամ նկարագրել խնդիրները, ստեղծել սարքավորումներ։ Ու սա երևի հիմա շատերին, մեր ռադիոլսողներին, ունկնդիրներին թվում է, թե անհնար բան է կամ շատ հեռու ապագայում է դա սպասվում։ Արդյունքում, ուղղակի ավելի կոնկրետ, եթե ասենք ինչ ենք դեմոնստրացիա անում, պատկերացրեք 3-ից 6 ամսվա աշխատանքը, որը ասենք 55-70 տարվա կազմակերպություն, ինչ որ պրոցեսներով 3-ից 6 ամիս է տևում, որ իրենք ինչ որ յուրօրինակ custom բառն եմ ուզում ասել, այսինքն սպეციფიկ սարքավորում են ստեղծում, օրինակ Tesla-ի կամ General Motors-ի պատվերով, այդ 3-ից 6 ամիսը թաքթունի տեխնոլոգիայի շնորհիվ կարողանում են կրճատել 1-2 օրվա։ Եվ երբ որ ես դա սկզբում այսպես ասում եմ, ասում է դա անհնար է։ Եվ դա միայն ցույց տալուց հետո դառնում է հնարավոր։ Վերադառնալ դժվարություններին, միևնույն է, հրաշքը բավարար չի, որ մարդիկ իրենց կարծրատիպերը մի կողմ դնեն, ու կարծում եմ, որ մարտահրավերներից մեկը այն է, որ կարողանանք այդպիսի հին կազմակերպություններին ցույց տալ, որ ապագան, եթե իրենք չփոխվեն, իրենք կվերանան։ Այո, պետք է հոսանքի համապատասխան շարժվել առաջ։ Միևնույն է, տեխնոլոգիան զարգանում է, դու պետք է, այո։ Այո, ու իրենք պետք է հետևից հասնեն, ու դա բավական դժվար է եւ արագ փոխանցելը այնպես չի, որ հեշտ է ստացվում, այսինքն 1-2 օրվա ընթացքում, որտեղ պետք է մեծ ինֆրաստրուկտուրա, ենթակառուցվածքների փոփոխություններ անեն իրենց կազմակերպություններում։ Այսքան երևի։ Շատ լավ, ուզում եմ սահուն կարևոր մյուս հարցին անցնենք, հատկապես Հայաստանում ֆինանսական ոլորտում վերջին տարիներին շատ խոսում ենք ու հիմնականում գործարար միջավայրում, բայց նաև սովորական միջավայրում է արդեն տարածված ներդրումների մասին։ Ես ինքը շատ ուրախանում եմ, որ բացի այն, որ Հայաստանում ստարտափ միջավայրը, ստարտափ էկոհամակարգը զարգանում է, այսինքն տարբեր ընկերության ներկայացուցիչներ, տարբեր անհատներ, տարբեր ստարտափերներ են հիմնում, մենք անհատներս եւս կարողանում ենք մասնակից լինել այդ ստարտափի զարգացմանը աճին, որովհետև միջազգային պրակտիկայում դա շատ տարածված է, նաև ֆինանսական գրագիտության մեջ կա այն կտորը, որ եթե դու ունես ազատ դրամական միջոցներ, դրանք տնօրինելու լավագույն տարբերակը դա միայն ավանդը չէ կամ պապենական ժամանակահատվածից եկած միջոցները, հա, խնամի ծանոթ բարեկամին տալ եւ այլն, ավելի գրագետ, ավելի հետաքրքիր ուղղություններ կան, որոնցից մեկը դա ստարտափերում ներդրումներ անելն է։ Մենք ուրախությամբ մեր տաղավարում ժամանակին հյուրընկալել ենք Equify ընկերության հիմնադիրին Սամսոնին Ավետյան հարթակ, որտեղ որ ներկայացված են հայկական ստարտափերը եւ յուրաքանչյուր անհատ կարող է այդտեղ ներդրում անել։ Ինչ ասել է ներդրում անել, գնել տվյալ ընկերության բաժնետոմսերը եւ բացի այն, որ ունենաս եկամտի աղբյուր, մյուս կարևոր բանը նպաստես հայկական ստարտափի աճի զարգացմանը։ Եվ Թաքթունի դեպքում եւ Airblox-ի դեպքում դուք ցուցակված եք Equify-ում, եթե ճիշտ եմ ներկայացնում։ Հայկ, մի փոքր ներկայացնեք այդ ճանապարհը ու նաև մենք ինչպես, հա, այսպես սովորական մահկանացուներս ինչպես կարող ենք ներդրումներ անել այս ոլորտում, որից հետո կլսենք Ռաֆայելին։ Առաջի հերթին ֆինանսական կողմը մի կողմ դնելով, առաջի հերթին շեշտը կդնեմ ներդրումների պարագայում, որ մանավանդ ստարտափների մեջ ներդրում կատարելը դա ռիսկային է, բնականաբար։ Ու դա, ոնց ասեմ, համաշխարհային մասշտաբով ցուցանիշները ցույց են տալիս, որ շատ մեծ ռիսկ է։ Դրա համար ամերիկացիք սիրում են ասել venture capital։ Կասեի, որ քանի որ ռիսկը բարձր է, դուք ներդրում եք առաջի հերթին կատարում մարդկանց մեջ ու դուք մասնակցում եք ոչ թե որպես ձեր մասնակցությունը ոչ միայն արտահայտվում է ֆինանսապես, բայց առաջի հերթին արտահայտվում է ձեր անձնական մասնակցությամբ։ Ես բոլոր մեր ինվեստորների հետ, ում հետ աշխատում եմ, աշխատում եմ ամեն ամիս եւ աշխատում եմ անմիջապես։ Այսինքն այդ ներդրումները մեզ ծառայում են նրա համար, որ մենք կարողանանք ոչ միայն ռեսուրսներ ձեռք բերենք, այլ առաջի հերթին էքսպերտիզա եւ գործընկերների, ովքեր մեզ ուղղորդում են դեպի շուկա, ովքեր մեզ տրամադրում են համապատասխան ճանապարհը։ Այնպես որ այդ առաջի հերթին, որտեվ ես դա համարում եմ ամենակարևորը, որովհետև մասնակցությունը համագործակցություն է, համագործակցությունը հարաբերություն եւ այդ ամբողջ հարաբերության վրա է, որ ներդրումը կարող է իսկականից իրան արդարացնել, որովհետև միասին է աշխատանքը տարվում այն պահից, երբ որ այդ համագործակցությունը հաստատվում է։ Մնացած առումներով տեսնում ենք, որ Հայաստանում առավել եւս այս վերջի տարիներին ներդրումային դաշտը դառել է շատ դրական ու դառել է շատ արագ աճում է։ Տեսնում շատ խոսում են նաև դրա մասին, այսինքն նաև մենք գիտելիքի բացն ենք փորձում լրացնել։ Այո, ու մեր որոշ ստարտափների հաջողությունը միջազգային մասշտաբով ցույց տվեց, ոչ միայն ցույց տվեց, այլ հնարավորություն տվեց վստահությունը բարձրացնել։ Ու ես կարծում եմ ուղղություն տվեց, որպեսզի ավելի մեծ մասնակցությամբ, ավելի մեծ քանակով ներդրումներ կատարվեն, ինչքան դրսից, այդքան ներսից։ վերջի տարիներին տեսանք Podcastle AI, տեսանք EasyDMARC, ովքեր մեծ ներդրումներ հավաքեցին ու նորից դա միայն եւ միայն խթանում է ընդհանուր ներդրումային դաշտը Հայաստանում։ Այնպես որ ես կարծում եմ, որ հիմա է ժամանակը մասնակցել եւ խթանել հայկական ստարտափ էկոհամակարգը, որովհետեւ նաեւ ստարտափ էկոհամակարգը բավականին մեծ ճանապարհով անցավ, հասունացավ եւ տեսնում ենք, թե ինչ որակի ստարտափներ են հիմա առաջանում հայկական շուկայում եւ ինչ մակարդակի իրանք կարողանում են մրցակցել միջազգային շուկայով, միջազգային շուկայով։ Շատ լավ։ Ռաֆայել, դուք ինչ կավելացնեք ներդրումների մասով։ Նաև ինչպես եք ցուցակվել Equify-ում, ոնց է համագործակցությունը կայացել։ Շատ լավ։ Իրականում թաքթուն ես Equify-ի մասին այնպես չի, որ շատ վաղուց եմ իմացել ու երբեք չեմ դիտարկել Հայաստանում այն էլ նման հնարավորությամբ, որ շատերը, այսինքն ձեր ասած սովորական մարդիկ կարողանան ներդրում անել, որովհետև դրա հնարավորություն ընդհանրապես երբեք չի էլ եղել, ու եթե դա չլիներ Հայաստանը, դա չլիներ մեր համաքաղաքացիներին տալու հնարավորությունը, իրականում դժվար նման պլատֆորմայի դիմեինք։ Ինչու եմ այսպես ասում, որովհետև շատերը, այսինքն մարդիկ, ովքեր որ պրոֆեսիոնալ ներդրողներ չեն, իրենք չունեն այն պատկերացումը ու գիտակցությունը, թե ինչ նաև հնարավորություն կա այստեղ, ոչ թե ռիսկերի մասին եմ ուզում շատ խոսել, ինչպես Հայկը նշեց, չնայած լրիվ համաձայն եմ դրա հետ, ավելի շատ հնարավորությունների։ Եթե նայենք Միացյալ Նահանգներում ինչքան տարբեր ոլորտների մարդիկ դառնալով հրեշտակային ներդրողներ, նույնիսկ անձնապես ուղղակի ներդրում անելով այնքան փոքր գումար, ինչպիսին, ասենք, 1000 դոլարն է կամ 5000 դոլար, դա բազմապատկել են հազարավոր անգամներ, 2000, 3000 անգամ, որը Հայաստանի էկոհամակարգում, Հայաստանի բիզնեսմենի մտածելակերպում դա ուղղակի անհնար բան է։ Այսինքն մարդիկ շինարարության մեջ են ներդրում անում, հա, ասենք եթե 2-3 անգամ անշարժ գույքի կամ նույն ասենք շենք են կառուցում, հետո այդ շենքը բավական մեծ եկամտաբերությամբ բիզնես է համարվում, բայց անհամեմատելի է այն օգուտը եւ այն եկամտաբերությունը, որ կարող է բերել ստարտափի մեջ ներդրումը։ Այսինքն ռիսկը իր հերթին, բայց դա առաջին հերթին ապագայի մեջ ներդրում է, որը երկարաժամկետ է, այսինքն 1-2 տարուց այդ գումարը չի վերադառնում, բայց հնարավորություն է տալիս, օրինակ, մեր տեսանկյունից, Թաքթունի առումով ասեմ, Թաքթունի valuation, գնահատումը, հա, կազմակերպության գինը, համոզված եմ, որ առաջիկա ոչ նյութական արժեքը, եթե այսպես ձևակերպենք, նույնիսկ բիզնես շրջանառությունն էլ, այսինքն նյութական տեսանկյունից էլ շատ մեծ է լինելու, որովհետև եթե մենք պատկերացնենք, միլիարդավոր ռոբոտներ են լինելու մեր շուրջը, այդ բոլորի մեջ լինելու է Թաքթուն։ Դուք պատկերացրեք դա ինչ, ու ես դա վստահությամբ եմ ասում, որովհետև այսօրվա դրությամբ այն տեխնոլոգիան, որ մենք ստեղծել ենք եւ շարունակում ենք ստեղծել, ինքը ուղղակի մի քանի տարի առաջ է իր հետ համեմատած, նաև պատենտների տեսանկյունից մենք պաշտպանում ենք, հա, որ հեշտ չլինի կրկնօրինակել։ Այսինքն ներդրողները պիտի տեսնեն, որ սա ահռելի հնարավորություն է։ Հնարավորություն է ոչ թե միայն նրա համար, որ սա հայկական ստարտափ է, տենց ինչ որ կոպիտ ասած լավություն են անում, այլ նաև հնարավորություն են ստեղծում իրենք իրենց հետագա ապագան ապահովել, որը երկարաժամկետ է, ռիսկային է, բայց շատ մեծ է։ Այդ կուզենայի այդ մասը նշեի, որ սկսնակ կազմակերպության ներդրումը ոչ միայն ռիսկային է, այլ նաև մեծ եկամտաբերություն ունեցող։ Շատ լավ, Հայկ, հաջորդ հարցը ձեզ եմ ուզում տալ։ Իրականում շատ ճիշտ նշեցիք, մասնագիտացված համայնքներում կամ մի փոքր ավելի իրազեկված անհատների կողմից հեշտ է ներդրումներ անել։ Շատերը, օրինակ, խոսում են ամերիկյան, եվրոպական տարբեր հայտնի ընկերությունների բաժնետոմսեր ձեռք բերելու մասին, կլինի Apple, կլինի Mercedes կամ այլ ընկերություններ, հա, բայց եթե հետ վերադառնանք հայկական իրականություն, այնուամենայնիվ մենք գիտելիքի պակաս ունենք, որովհետև որքան էլ որ մենք ասենք, գիտեք, շատ հետաքրքիր է, գայթակղիչ է, երկարաժամկետ է, ապագան սրանում է, մենք ունենք վախեր։ Նույնիսկ երիտասարդ սերնդի դեպքում այդքան չեմ ասի, այլ ավելի տարեցների, որտեվ իրենք այնուամենայնիվ խորհրդային միություն են ապրել, որտեղ որ մի օր զարթնել են ու հասկացել են, որ այլևս ոչինչ չունեն։ Այսինքն այդ վախերն էլ հաղթահարել ու ասել՝ դուք հիմա եկեք ինչ որ ոչ շոշափելի բանի մեջ ներդրում արեք, մի քիչ բարդ է աշխատանքը, հա, այսինքն շատ ճանապարհ պետք է անցնել։ Ինչ է պետք անել, այսինքն ես որպես օրինակ ներդրող ու իսկապես ներդրող էլի, քանի որ ինքս էլ շատ հետաքրքրված եմ, ներդրումներ անելով։ Ինձ ի՞նչ ա պետք, հա, այսինքն որտեղից սկսել, ինչ գիտելիքներ ձեռք բերել կամ մեր ռադիոլսողների եւ ռադիոդիտողների մեջ վստահաբար մարդիկ կլինեն, կասեն՝ շատ լավ, ուզում եմ ներդրում անել Թաքթունում կամ Airblox-ում, հատկապես որ Equify-ը հնարավորություն է տալիս փոքր եկամտով, 10,000 դրամից սկսած, հա, եթե չեմ սխալվում։ Այսինքն կորստի գինն էլ շատ մեծ չի, հա, ըստ էության, եթե դուք խոսեցիք 1000 դոլար, 5000 դոլարի մասին, այստեղ փոքր է։ Որտեղից սկսել։ Հետաքրքիր հարց է, որովհետև մենք անցել ենք նման փորձով, որտեղ մարդիկ, ովքեր ներդրողներ են հանդիսանում ավելի ավանդական ոլորտներում, անշարժ գույք եւ այլ, ովքեր հետաքրքրվել են մեր պրոյեկտով, իրանց համոզելը եղել է դժվար, որովհետև մենք ոչ միայն ՏՏ ոլորտում ենք, նաև այն ինչ մենք ենք անում, նույնիսկ ՏՏ ոլորտում տարբերվում է, այն կոչվում է այն ինչ որ ասում ենք deep tech, որը շատ ավելի խորն է գնում եւ ձգտում է նոր ճարտարագիտություն ստեղծել։ Հիմա ես տեսել եմ նաև այլ ավանդական ներդրողների, ովքեր ցանկություն են ունեցել առաջի հերթին ծանոթանալ ոլորտի հետ։ Իսկ այդ առումով Հայաստանում շատ հեշտ է ու շատ լավ է, որովհետև համայնքը շատ հարուստ է։ Մենք ունենք բազմաթիվ ինկուբատորներ, ակսելերատորներ, ներդրումային ֆոնդեր, ներդրումային խմբեր, ոնց որ Այկան, Բանան եւ այլ, որոնք շաբաթը մեկ, ամիսը մեկ, եթե ոչ շաբաթը մեկ, կազմակերպում են բազմաթիվ միջոցառումներ եւ հավաքում են տարբեր մարդկանց, տարբեր ոլորտներից, որպեսզի կարողանան առաջի հերթին իրանց, ասենք, կրթել, որպեսզի հետո կարողանան իրանց ներգրավել։ Ես կարծում եմ, ու իմ փորձից ելնելով, տեսնելով ոմանց, ովքեր իսկապես եկել են զրոյից սկսել են ու մասնակցել են, հետաքրքրվել են, հարաբերություններ են ստեղծել ու ձգտել են ավելի լայն, ոնց ասեմ, պատկերը հասկանալ, թե ընդհանուր էկոհամակարգը ոնց է գործում եւ ոնց իրանք կարող են դրա մեջ դեր կատարել, իրանց հաջողվել է ներդրումներ կատարել եւ նույնիսկ որոշ դեպքերում լավ վերադարձ ստանալ այդ ներդրման դիմաց։ Այսօր ես կարծում եմ, որ միակ իսկական լուծումը դա մտնել այդ աշխարհ, կրթվել, սկզբից ծանոթանալ բոլոր դերակատարների հետ եւ հետո կարողանալ հասկանալ արդյոք այս ոլորտը համապատասխանում է համապատասխան մարդու շահերին, թե այս ոլորտը շատ հեռու է եւ պետքա չներդնել, ներդրում չկատարել ավելի շուտ։ Շատ լավ, Ռաֆայել, լրացուցիչ հարց ուզում եմ ձեզ ուղղել։ Դուք առավելապես ներդրումների համատեքստում, հա, կենտրոնանում եք հայ սպառողների, թե նաև դրսից ներդրումներ ունեք, այսինքն կարող են ներդրում անել եւ ինչպես եք կապ հաստատում կամ ինչպես եք տարածում։ Մենք առ այսօր անցյալ տարվանից ենք սկսել ներդրումներ ներգրավել, որ արտաքին ներդրողներ ներգրավել։ Ինչ եմ ասում արտաքին, որտեղ մեր կազմակերպության աշխատակիցները, անձամբ ես բավական մեծ գումար եմ ներդրել ի սկզբանե սկսելու այս պրոյեկտը, բայց անցյալ տարվանից սկսել ենք ներգրավել մոտավորապես կես միլիոն դոլարի շրջանակներում ներդրումներ ունենք պրոֆեսիոնալ ներդրողներից, որոնք թե անհատներ են եւ թե վենչուրային ֆոնդեր, երկու վենչուրային ֆոնդ կա եւ անհատներ կան։ Սա ինչի է կարեւոր նշել, որ որպեսզի կարողանաս ներգրավել նման գումարներ, պիտի ինչ-որ մեկը անի մանրամասն հետազոտում, հա, հասկանալ թե այդ կազմակերպությունը ինչ վիճակում է գտնվում եւ այլն։ Այդ ամեն ինչը մենք անցել ենք ու հիմա էլ դրսից նույնպես նորից ներգրավելու ենք նոր ներդրումներ։ Այ Equify-ի հարթակը տալիս է հնարավորություն ներդրումներ անելու ոչ միայն հայերի, բայց միացյալ, օրինակ մենք Միացյալ Նահանգների կազմակերպություն ենք, մեր կազմակերպության գլխամասը Միացյալ Նահանգներում է, եւ պարտավոր են ով որ Միացյալ Նահանգների հետ կապ ունի կամ Միացյալ Նահանգներից է, ամերիկացի է, լինի accredited, այսինքն պրոֆեսիոնալ ներդրող, ասենց ասենք։ Մնացած մարդիկ կարող են ավելի հեշտությամբ ներդրում ունենալ տարբեր երկրներից, ոչ միայն Հայաստանից։ Ու մենք շարունակելու ենք ներդրումներ ներգրավել նաև արտասահմանյան ֆոնդերից, ոչ միայն Equify-ի հարթակի միջոցով ենք ներդրումներ ներգրավելու։ Այստեղ ավելի շատ հնարավորությունն է, որ իմ, օրինակ, իմ ընկերական շրջապատում համակուրսեցիներ, համադասարանցիներ, չգիտեմ, աշխատակիցներ եւ այսինքն մարդիկ, ովքեր որ երբեք այդ հնարավորություն չէին ունենա 3 F-ի առաջին F-ը մեծ հաջողության մաս կազմելու։ Երկրորդ F-ը, առաջին ընտանիքներ, family։ Նաև ընտանիքը, այսինքն մարդիկ, ովքեր որ չունեին այդ հնարավորությունը, որ ինչ որ ամերիկյան ստարտափում ներդրում անելու, հիմա կկարողանան Equify-ի միջոցով Թաքթունի հաջողության մեջ մաս կազմելու։ Դա է իմ կարծիքով ամենամեծ առավելությունը Equify-ի մեր համար, թե ինչ հնարավորություն ենք ստեղծում մեր շրջապատի, մեր էկոհամակարգի համար։ Նաև փոքր գումարով, որը որ նշեցինք։ Այո, հենց այդ առումով է հնարավորություն։ Վերադառնալով առաջին հարցին, ճիշտ ասած, կուզենայի լրացում անեմ Հայկի ասածին, թե ոնց ընտրել, հա, ոնց որոշել։ Մի քանի ոնց որ խորհուրդ մարդու, ով որ ուզում է սկսնակազմակերպության մեջ սկսել ներդրումներ անել։ Առաջին, պետք է արժի, եթե ստարտափի մեջ ես ներդրում անում, դա անել ոչ թե մեկ ստարտափի մեջ ու տենց լիքը, կոպիտ ասած, այսինքն մեր դեպքում դե արդեն այդ ոնց որ հետազոտումները արված են, այդ մարդը կարիք չունի, այսինքն վստահելով Equify-ին, կարող է վստահել նաև բոլոր այն կազմակերպություններին, որ Equify հարթակում հայտնվում են, բայց ընդհանրապես ասած, ոնց որ խորհուրդ է տրվում շատ ներդրումներ անել։ Բոլոր ձևերը մեկ կողովի մեջ չդնել, ոնց որ բիզնեսի քանի որ ռիսկային է, ցանկալի է թեկուզ ինչքան որ բյուջե ունես, որ պատրաստում ես ներդրումներ անել ստարտափների մեջ, բաշխես այդ բյուջեն բազմաթիվ կազմակերպությունների մեջ, իսկ ոնց ընտրել որոնց մեջ, որտեղ ստարտափները ահռելի մեծ քանակ են կազմում, հա, միայն Equify-ի մասին չի խոսքս, Equify հարթակի, այս պահին Equify-ում երկու ստարտափ է ցուցակված, բայց ընդհանրապես ասած շատ են։ Եվ որոշումը թե ոնց ընտրել, Warren Buffett-ին կարող եմ, այսինքն արժի հասկանալ, թե դու այդ ապագային հավատում ես, թե այդ ստարտափը ինչ է անելու։ Եթե այդ ապագա, որտեղ ստարտափը ապագա է վաճառում, կոպիտ ասած, ինչ որ մի բան, որ դեռ չկա, ու դա այդ կազմակերպությունը ստեղծելու է։ Եթե այդ անձը այդ ապագան հավատում է եւ ուզում է, ինքը ուզում է այդտեղ ոնց որ հասնել, ապա արժի, որ ինքը այդտեղ ներդրում անի։ Ու դա երևի ամենահեշտ ձևն է ընտրելու, թե որ ստարտափի մեջ ներդրում անել, բայց միևնույն է արժի բաժանորդագրվել։ Equify ոնց որ տալիս է հնարավորություն, որ ոչ թե տենց ընտրովի անել, այլ բաժանորդագրվում ես եւ ամեն ամիս կամ ամեն այդ ամեն եռամսյակում ոնց որ նոր ստարտափ գալիս, դու մշտական ներդրում ես անում, որի արդյունքում քո հավանականությունը, որ դու որպես ներդրող հաջողության կհասնես, ահռելի մեծացնում ես։ Այսինքն 10-ից մեկը հարյուրապատիկ, հազարապատիկ փող է բերելու, բայց պիտի շատ տեղ գնաս, որ այդ 10-ից այդ 10-ից մեկը լինի։ Շատ լավ, նաև այստեղ ինձ մոտ լրացուցիչ հարց առաջացավ շատ դեպքերում, քանի որ պետք է նաև արձանագրել, որ ժամանակակից մարդը իր էությամբ ծույլ է։ Եթե մենք մի բան պետք է դնենք, նայենք, ուսումնասիրենք, վերլուծենք, շատ քչերն են անում։ Պետք է օբյեկտիվ նայել, որ վարքագծային տեսանկյունից մենք հիմնականում սիրում ենք պատրաստի, ասա ինչ անեմ, անեմ, որտեղ դնեմ, անեմ, մեկ էլ ինձ ասա ինչ եմ ստանալու։ Հիմնականում էլի որպես ներդրողի տեսանկյունից հարցերը։ Կան հնարավորություններ, որ օրինակ մարդը իր բյուջեն տրամադրում է, ենթադրենք, ես ունեմ ամսվա կտրվածքով 100 000 դրամ բյուջե, դուք ինքներդ որոշեք, թե որ ֆոնդերում բաշխեք, որտեվ ես չեմ ուզում անընդհատ այդ ֆինանսական հարցերի մեջ խորանալ, հա։ Պարզապես ինձ ասեք ամսվա վերջին կամ կիսամյակ, տարվա, 2 տարի հետո իմ եկամտաբերությունը որքան է լինելու։ Այսինքն ոչ թե ես մտնեմ եւ հասկանամ որտեղ ներդրում անեմ, որտեվ դա ինձանից ժամանակ, գիտելիք ա պետք, այլ դուք վերցնեք իմ գումարը, տնօրինեք, վերջում ինձ վերադարձնեք իմ եկամուտը կամ այդ ոնց որ վերջնական հաշվարկը։ Նաև շատ դեպքերում այս հարցերն են առաջանում։ Ես կարող եք փոխլրացնելով արձագանքել։ Իրականում այդ ձեր նկարագրածը, այդպես նախ կան հատուկ անձնավորություն, ասոր բրոքերներ, հա։ Բրոքերներ, նու նաև ինվեստորներ, որոնք որ մեծ հարստություն ունեցող մարդկանց գումարները տնօրինում են։ Այդ ձեր ասած ձևով։ Դա պրոֆեսիոնալ մոտեցում է, կամ կան hedge fund-եր, որոնք որ էլի կոնգլոմերացված մի քանի տարբեր տեղերի ներդրումները մեկ տեղով հնարավորություն տալիս անել։ Այս դա հեջավորվող ֆոնդերն են, հա, ըստ էության։ Այո, շատ ոնց որ ինձ թվում է շատ ճիշտ կլիներ պատասխանել Սամսոնը ներկայացնելով Equify-ը, որտեղ Equify-ն էլ է արդյունքում նման հնարավորություն ստեղծում։ Այսինքն մարդը Equify-ի մեջ ներդնելով իրականում հնարավորություն ունի տարվա մեջ 8 ստարտափի մեջ միանգամից ներդրում անել առանց հիշելու, իմանալու, մտնելու, այսինքն ինքը բաժանորդագրվում է, այդ նախորդ ասածը սենց դրան է վերաբերում եւ արդյունքում միանգամից շատ ստարտափների մեջ կարողանում է ներդրում անել։ Թե դա ինչքանով է հեշտ ու բավականին հեշտ է, բայց իհարկե որոշակի փաստաթղթեր պիտի, որտեղ դու վերջը պայմանագիր ես ստորագրում, դառնում ես ներդրող ու բաժնետոմս ես ձեռք բերում, արդյունքում իհարկե լիքը ինֆորմացիա պիտի տաս հարթակին, որ թե կիբեռանվտանգային տեսանկյունից եւ թե հետագայում հաստատ այդ գումարը հետ ստանալու հնարավորություն ունենաս, հա, այսինքն որ այդ թղթաբանություն ճիշտ ձևի արվի իրավական տեսանկյունից։ Շատ լավ, դուք ինչ կավելացնեք, Հայկ։ Ֆինանսական գործարքը, այսինքն այդտեղ արդեն ոնց Ռաֆայելը բնութագրեց, կան տարբեր միջոցներ, կան տարբեր գործիքներ եւ կառույցներ, որ հնարավորություն են տալիս նման ներդրումներ կատարել, որտեղ մի որոշակի գումար բաշխվում է տարբեր ստարտափների միջև, դա VC-ներն են անում, hedge fund-երն են անում, family office-ներն են անում, ու դա հանդիսանում է արդեն մաքուր գործարք, որովհետև այնտեղ ամենակարևորը, թե որ ստարտափից կառաջանա շահույթ, վերադարձ։ Մնացածը, այսինքն, արդեն կախված է համապատասխան ներդրողների ցանկությունից, թե իրանք ինչ մակարդակի ուզում են ներգրաված լինել ստարտափի հաջողության մեջ, ճանապարհի մեջ, այսինքն ինչքանով են իրանք ոչ միայն ուզում ներդրում կատարել, բայց ինչքանով են իրանք ուզում ներդրվել հենց բուն պրոյեկտի մեջ։ Ոմանց համար զուտ գործարք է, ոմանց համար դա ճանապարհը, հարաբերությունը, մասնակցությունը։ Հետո նաև շատ կարևոր է ստարտափ ոլորտում այսպիսի կարևոր միտք էլ կա, որ դու ըստ էության առաջին հերթին ներդրում ես անում թիմի եւ գաղափարի մեջ։ Եթե դու այդ երկուսին չես հավատում, ըստ էության արդեն դժվար է այդ ճանապարհն անցնել, ավելի ներդրումների քանակը մեծացնել։ Եվ ուզում եմ ձեզ վերջին հարցը ուղղել, որտեղ գտնեն ձեզ։ Ու կուզենամ մի փոքր այդ ճանապարհային քարտեզը շատ սենց բացված ներկայացնեք, որպեսզի նաև մեր ռադիոլսողները եւ ռադիոդիտողները, ովքեր որ ցանկություն կունենան մասը կազմել, շատ լավ կլինի, որ այդ ցանկությունը ունենան, անպայման հեշտությամբ կարողանան գտնել ձեզ։ Հայկ, սկսենք ձեզանից, Ռաֆայելը կլրացնի։ Առաջին հերթին մեր կայքի միջոցով rblocks.io, բացի դրանից մեր օֆիսը Մոսկովյան 24 միշտ բաց է։ Կարող են նաև այցելել։ Կարող են այցելել, միանշանակ։ Շատ լավ։ Խորհրդատվության համար։ Խորհրդատվության համար, այցելության համար կապ չունի, մեր դռները բաց են։ Շատ լավ, Ռաֆայել, դուք։ Կայքը երևի ես էլ առաջինը նշեմ, TACTUN, tactun.com, դա մեր կայքն է, որտեղ ներկայացված է նաև վիդեոներ կան, կարող են տեսնել մեր պատվիրատուների խոսքը մեր մասին ու ծանոթանալ, թե ինչով են զբաղվում Թաքթուն կազմակերպությունը։ Եվ ինչպես Հայկը առաջարկեց, իրականում կարծում եմ, որ մեր դեպքում դա առավել կարող է հետաքրքիր լինի, քանի որ hardware, այսինքն սարքային ոլորտում ենք ու եթե այցելեն մեր գրասենյակ, որը Նոր Մարաշում է գտնվում, հասցեն կարծում եմ կարող ենք առանձին ասենց չգիտեմ ինչքան եմ անում, մեր կայքում տեղադրված է հասցեն, կամ Google Maps-ով կարող են գտնել, մեր դռները միշտ բաց են ու կարող ենք ցույց տալ, թե այդ ինչ ենք ստեղծում, այդ ուղեղը իրենից ինչ է ներկայացնում։ Այսինքն ձեր գործը մի փոքր ավելի հեշտ է, շոշափելի հնարավոր է տեսնել, Հայկենց դեպքում մի քիչ ավելի ծառայություն է, այսպես կոդեր են։ Շատ լավ։ Այդ տեսնեց որ համեցեք, տեսեք, ծանոթացեք ու որոշում կայացրեք, թե ինչքանով ձեզ նման ներդրումը հետաքրքիր է, թե ոչ։ Շատ շնորհակալություն ձեզ, Հայկ, Ռաֆայել, նաև մեր ռադիոլսողներին եւ ռադիոդիտողներին ուզում եմ այսպես լրացուցիչ տեղեկացնել, որ իրականում հիմա շատ-շատ ենք խոսում նրա մասին, որ ֆինանսական նաև գրագիտության տեսանկյունից կարևոր է պասիվ եկամտի աղբյուրներ ստեղծելը։ Սա եւս պասիվ եկամուտ ստեղծելու տարբերակներից մեկն է, ավելի ինովացիոն, ավելի նորարարական, ավելի գիտելիքահեն, որովհետեւ եթե անշարժ գույքի մյուսի դեպքում, ինչը շատ տարածված է, այդտեղ շատ գիտելիք ըստ էության անհրաժեշտ չէ, այստեղ նաև դու ավելի թռիչքաձև, ավելի աշխարհի մասշտաբով ինչ որ ինովացիոն բանի մասնակից ես լինում։ Դա շատ-շատ կարևոր է, որովհետեւ եթե իհարկե նպատակը միայն գումար աշխատելը չէ, այլ նաև կարևոր արժեքի մաս կազմելն է, այստեղ մեր ստարտափերը իրականում այդ խնդիրը լուծում են, որը որ 10-15 տարի առաջ ուղղակի չունեինք։ Այսինքն, եթե նույնիսկ ինչ որ անհատներ այդ գիտելիքը ունեին, չկար այդ միջավայրը, հնարավորությունը, գիտելիքը, այն համայնքները, որոնց մասին նշեցիք, Այկան, Hero House եւ այլն, ովքեր որ նույնիսկ քո ձեռքը բռնած փորձում են այդ ճանապարհը տանել, որպեսզի սխալմունքի աստիճանը ավելի քիչ լինի։ Ձեր գործերին շատ մեծ հաջողություններ։ Ես որպես շատ մեծ չէ, համեստ ներդրում անող, իրականում Equify-ում հիմա ուսումնասիրում եմ, որպեսզի նաև այդ փորձառությունը ինքս էլ ունենամ, որովհետև շատ կարևոր է։ Դա ապագայի բաներից մեկն է, հմտություններից մեկն է ըստ էության, որովհետև մենք անդադ խոսում ենք ֆինանսական գրագիտությունից եւ այլն, բայց ոնց են ժամանակին ավանդ դրել, առնվազն որ հասկանաս, օրինակ, ոնց է աշխատում համակարգը, չէ՞։ Նույն դեպքում ժամանակակից մեր սերնդի համար, մեր ու մեզանից հետո եկող Generation Z-ն է, Alpha-ն է, չգիտեմ, արդեն Beta-ն է, իրանց համար սա լինելու է շատ կարևոր այդ գիտելիքները, հմտությունները իմանալը։ Մեր ռադիոլսողներին եւ ռադիոդիտողներին հիշեցնեմ, որ տաղավարում հյուրընկալել էինք Ռաֆայել Ղազապյանին, ով հանդիսանում է Թաքթուն ընկերության համահիմնադիր տնօրենը, եւ Հայկը Մնացականյան, ով Airblox ընկերության համահիմնադիր տնօրենն է։ Ձեր գործերին մեծ հաջողություններ։ Շատ շնորհակալություն։ Հաջողություն։